Պատրաստ են արդյոք Հադրութն ու Շուշին հետ բերողները պատրել նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Թող պատասխանեն Քոչարյանն ու Սարգսյանը։ Նորայր Նորիկյանի դիպուկ հարցադրումները։ armblog.info.com գրում է. Խորհրդարանական ընդդիմությունը հստակ պետք է հայտարարի, որ իշխանափոխության դեպքում չեղյալ է հայտարարում նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Առաջին լրատվականի հետ զրույցում նշեց Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանը։ Նորիկյանի համար անհասկանալի է ընդդիմությունը ինչին է համաձայն՝ պատերազմին, խաղաղությանը։ Քոչարյանն ու Սարգսյանը թող պատասխանեն Արցախի անկախության ճանաչման հարցում ունենք համախոհներ։ Երբ հայտարարում են Հադրութն ու Շուշին հետ ենք բերելու, պատրաստ են պատրել նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։